le llamó Yamineka Karakipes Vahadle Yaman Eka Hasa Churzo Kes Yaman Yaman Eka 1915 թվականին հայրս եւ մայրս վիշտ սրտներում գաղթում էին Վանից։ Ես ծնվել եմ 1916 թվականի գաղթի ճանապարհին, Իգդիր ջուղայում։ Միջնակարգ կրթությունը ստացել եմ Երևանում։ Հետո ընդունվելով թատրոնի ինգիտ ստուդիա ավարտում եմ այն եւ մտնում խմբի մեջ որպես դերասանուհի։ ժամանակները, երբ որ ես եւ իմ սերնդակիցները եկանք թատրոն Սունդուկյանի, դա 60-ական թվականների սկիզբն էր, եւ մինչեւ 80 թվականը դա Սունդուկյան թատրոնի ոսկյա ժամանակներն էին, եւ այդ ժամանակներում թատրոնում գործում էր Վերչալուս Միրիջանյանը նույնպես։ Սուրբ վերաբերմունք ունեին, սուրբ։ Ներկայացում 7:30-ում սկսվում Վերչալույսը, Գևորգի ուրեմն թևը բռնած, ձեռը բռնած, թև չէին մտնում, ձեռը բռնած, ժամը 5-ին արդեն գալիս էին թատրոն, երկուսն էլ, այդքան պարտաճառած, այդքան պատասխանատու իրենց գործի համար, ինչ էլ լիներ աշխարհքում, ինչ տրամադրությամբ էլ լինեին, ինչ դժբախտություններ պատահած լիներ, ինչ անհաջողություններ պատահած լիներ, թատրոն ուրեմն սրբություն է, աշխատանք ուրեմն սրբություն է։ Այստեղա, հաստատ այստեղա։ Բաքարը ուր է։ Վայ Հայկանուշ, ձեր ազգից 100 տարի մարդ չի մեռել, քարը գնացել է ուղի տակ, մի ձեր եսա միստել է նա, նավոփորի։ Վայ, վայ, ուրեմն այստեղ պիտի պարկիս պարսի այտղա։ Ուրեմն այստեղ պիտի ապրի պարկի իմ ամբախտապոն։ Հա, այստեղ։ Վայ, իմ խեղճ ու կրակապո, իմ ամբախտապո, աչքերս կռանայի, ես քո կերես մանեմ չտեսնելի, ապո ջան։ Հայկանուշ, վայ իմ ամբախտապո, հասկացան, կապոն արդեն մեռել, հա։ Դեր բերանդ խելով բացարել, կանչեց ինձ, ասաց, գնա լեռնացար իմ գերեզմանի տեղը քթի, ներվում եմ ազում։ 1936 թվականին ընդունվել եմ կարմրադրոշ թատրոն որպես սիրող աշխատակցուհի։ Հետո ընդունվելով թատրոնի ինգիտ ստուդիա ավարտում եմ այն 1936 թվականին եւ մտնում խմբի մեջ որպես դերասանուհի։ Երբ որ ասում եմ եւ ասում են ընդհանրապես Վերչալուս Միրիջանյան, ես որ ակամա հիշում եմ նաեւ նրա ամուսնուն Գևորգ Ասլանյանը, որտեղ ամբաժան էին զարմանալի կերպով, ես նկատում եմ, որ Վերչալույսին վերաբերում է երեխայի նման, եւ Վերչալույսն էլ շատ պատկառելի, շատ այնպես համայիչ, այնպես ծանրակշիռ,
հայտիկին, բայց երբեմն, եվ ոչ միայն երբեմն, հաճախ կապրիզներ էր անում, եվ կարող էր Գևորգին ասել, Գևորգ, ես ինչ բանը ուզում եմ, եվ Գևորգ, ես որքան էլ դժվար լիներ նրա խնդրանքը, սիրով, կատարում էր միայն, թե վերջալուս է իրեն լավ զգա. Շատ բան եմ տեսել թատրոնում, տես դերասաններ քիչ կա, շատ քիչ, ամբողջ աշխարհում, ոչ թե Հայաստանում, ամբողջ աշխարհում, տես շատ քիչ, տես որ դու չես հասկանում, դա դերասաննույն է, թե այդ, չգիտեմ, Վարդուշնա Պողոսնա, այդ... Ես կազմը բոլ է, Արուս, ես Գնացի, ուրեմն Երվանդը ջութակ մութակ կոքելով, ոտանավոր կարտալով, պտի գնա։ Իս Սերոպը, որ ես խելքի դերնը, չպտի գնա, հա։ Ես ես որոշմանը դեմ եմ, շատ էլ դեմ եմ, ինչա, աղբերս չի գալու։ Նո մի խոսա, դա կուգործը չի։ Հիլասպասի, ոչ պեմ դուրս կալ էր ներկայացում ծուցադրելը, նա հետ շատ հաճելի էր, միշտ ու իրեն հատուկ հումոր, շատ նուրբ հումոր, հումորի են տեսակը, որ երբեմ կեզ շպոտեցնում է, դու գլխի չես են ունում, թե այդ ինչ որ ասեց տա բուրջ ասեց, թե Ես չեմ իսում, որ վերջալույսը որև մեկի հասցեին մի ինչ-որ վատ բան ասեր, չնայած ուներ շատ նուրբ և շատ կծու հումոր, և ասում էր այդ հումորը ինքը չծիծաղելով, այպես շատ բալև եմպես, շատ խորությամբ, խորքով։ Վալա, Սպասիք, Վայա ջան, դոբե ուտրա, հետը դի, ապա չի մուտակ պալուչիվ ես, հա, Մուրատ, Սերով, Ազատ, ոսկի ա, ոսկի! 1939 թվականին ինձ ներկայացրեցին վաստակավոր արտիստուհու կոչման, հաշվի առնելով իմ երիտասարդ տարիքը ես հրաժարվեցի, չէ որ այդ ժամանակ վաստակավոր էին Հասմիկը, Արուս Ոսկանյանը, և ես անհարմար էի զգում նրանց կողքին դասվել։ Այդ կոչումը ես ստացա 1962 թվականին Սունդուկյանի թատրոնում։ Արքա ես դու, իսկ ես արքայամայր, դու մոռացել ես ինչ է, մայր, դու մոռացել ես քո նախնյաց ավանդասեր հոգին, սիրո երդումդ, բարդքդ հայրական, բյայնայի պատիվը աստվացներն ու ապագան։ Եթե դու վաղն իսկ չարտակսես ասուրներին և տարպուհուն պատասխանես սիրով, ես կանիցեմ կեզ իպր մայր, ես ավելին կեզ կանիցեմ քո հոր ոսկորներով։ Ինչ խաղում էր, շատ խորն էր, շատ հետաքրքիր էր, շատ անմիջական էր, ոչ մի սուտմուտ բան, ոչ մի ինպես բան, հույզը, իսկական խորը, հումորը, ինչպես ասեցի, շատ անսահման, և են հազվագյուտ տեսակն էր մարդկային և դերասանուհու, որ և բեմի վրա էր հումորով, և կյանքում, իտեք Հրչալույս Միրջանյանը են տեսակներ առանց, որի թատրոն չի կարող լինել։ Շատ հետաքրքիր
շնորհքի տեր էր վերջալուս։ Թվում էր, թե այնպես անտարբեր, այնպես սառը, մի տեսակ այնպես կարծես, թե անջատված իր գործից, բայց որ բեմ էր մտնում մի հսկայական ուրեմն հմայք էր մտնում բեմ, լցվում էր բեմը։ Ես 50 տարի արդեն թատրոնով եմ զբաղվում, կարող եմ պատասխանատու ասեմ, այդպես դերասանուհիներ քիչ են, դերասանություն անելը հեշտ է, անկեղծ այդ պրոբլեմի մասին խոսալը ամենադժվարն է դա։ Դուք երևի նկատել եք, որ ամենադժվարը կյանքում հասարակ անեկդոտ պատմելն է, ամենադժվարն է դա։ Հենց ինչ որ նկարել, բան ինչ որ մեմունություն անել, այդ հեշտ է։ Այ վերջում այդ տեսակ դերասանուհի էր, որ շատ լավ էր պատմում, ինչ-որ բան էր երգում, բան էր պաշատ։ Կերպարը վերջալուսի իմ մեջ մնացել է որպես իսկական դերասանուհու, իսկական դերասանուհու, որտեղ ոտքից գլուխ թատրոն էր, ես չեմ էլ պատկերացնում, թե նա ուրիշ ինչով կարող էր զբաղվել։ Иван, я Валин, дядя. А это Николай Петрович, здравствуйте. Отец. Здравствуйте. Прошу. Арусят вас, Аня. Здравствуйте. 1955 թվականին սկսեցի նկարահանվել կինոյում։ Հայ ֆիլմում խաղացել եմ 30-ից ավելի դերեր, որոնցից առանձնացնում եմ Հարսնացուն Հյուսիսից ֆիլմում Արուսյակ Վարդանյանի դերը և Հին օրերի երգը ֆիլմում Հայաստան մայրիկի դերը։ Ես արշալույս էր նորեր բացվել, ախ ձին կրտնած ներս մտա, այս սիրում ձին դու ինձ ասա, որտեղ թողիր իմ բալին, որ սարի տակ, որ ձորի մեջ, ան մեր թողիր իմ բալին, սիրուն կուրցքին վեր կստացա։ Չմորանամ ասել, շեշտել, այն հազվագյուտ դերասանուհիներից էր, որոնք և թատրոնում հաջողություն ունեն, և կինոյում։ Կինոյում էր, նա դերեր ուներ, և շատերը հիշում եք, այդ հայտնի ֆիլմը բավական տարածում գտած, Հարսնացու Հյուսիսից և անել, էլի շատ այդպես կինոյում, գիտեք, կինոյում բացարձակ ճշմարտության զգացողություն է, պետք հաջողության հասնելու համար կինոյում, այս Սարկովի հեռավորությունի վերից կինոյում փոքր սուտը իսկույն մեծանում է, նա շատ զարմանալի օրգանական էր, զարմանալի էր իրեն հատուկ այդ համոտով, հումորով։ Եվ մի զարմանալի հավաստիություն կար նրա ամեն մի արածի մեջ, դրա վկայական վկայությունը ֆիլմերն են, որտեղ Վերջալույսը նկարվել է, տեսնում եք, ինչքան բնական, ինչքան հավաստի, ինչքան հյութեղ, այդպես հյութեղ էր նաև բեմում, շրայլ շնորհքուն էր, շրայլ, ինչպես ասում են, բազմաշնոր կիներ։ Աստանային Oh, yeah, the dark.
շատ էր դերասանականը, այդ պահանջը էլի, որ նա նույնիսկ սիտուացիաներն էր օգտագործում, որպեսզի մի տեսարան կառուցի. Ուրեմն մի անգամ այդպես տաքսի են նստում, և պապան շատ սիրում ա ինքնին այդ խաղերը մամայի կառուցած, իմպրովիզացիոն, և այսպիսի տեսարան ա խաղում մաման, թե իբրև թե հայրս հետապնդում ա իրան, ինքն էլ չի ուզում, և այլն պապաս իբրև թե ամուսնացած ա, ու նա պայմանադնում, որ եթե ուզում ես ես երբև է ինձ մոտենալ, այդքան ձեր քաշես կնոջից ես բաժանվես նրանից։ Այդ բոլորը վարորդը լսում ա իհարկե, և ամբողջ ճանապարհի նույնիսկ ղեկը կորցնում ա, այնքան մեծարկում ա իրան այդ պատմությունը, և վերջում, որ արդեն դուրս են գալիս, պապայիս կանչում ա մի կողմ, ասում ա, հսիր եղբայր ջան, քեզ մի բան եմ ասում, այս կնոջից ձեռք քաշի։ Հերթական անգամ ինչ-որ ամպեր էին կուտակվել իմ գլխին, ժողով էր տատրում, ես ինքս չէին նկատում, որ այդ բոլորը ինձ վրա շատ ազդում է, ես շատ ներսրտած եմ, խոսում էին, կնադատում էին, բան տատրում ղեկավարին միշտ են կնադատում, բայց դրա չափը կա, կա շատ, կա քիչ, կա ճիշտ, կա սխալ, երևի ինչ-որ չափը անցել էին էլի, չափ անցել էին, հանկարծ վերջանույսը, ինքը շատ մեղմ էր, ինքը մեղմ էր, իրական որ մեր այդպես գտիտակ բան կասեր, բան ընդեր ծիծարեց կոտորվում էին, ինքը հանգիստ կանում էր, աչկերն էին շատ կերեցիկ շուտում, հանկարծ տեղից բարձրացավ, ես դա երբեք չեմ ուրանում, իրեն ոչ հատուկ, այս հանկարծ բարձր ձայնով ասեց, ես ինչ եք անում, բոլորը կարծես զգաստացան, որ դեր ինքը հարգելի մարդ էր, ինքը հենց էպես պես տեղ է անդեր, ասոց էր, բոլորը լրջացան, ասեց, ես ինչ եք անում, ասեց, բա որ սրա հետ ասեց, խորիկի հետ ասեց, բա որ մի բան պատահի, երևի ես ուզված է, ես ինքս էլ չէի, որ շատ եմ կուզվել, շատ հորն եմ ընդունում, ասեց, բա որ հետը մի բան պատահի չեք տեսնում, ես դա երբեք չեմ մոռանում, այդ մղվոմ է էլի, այդ մորդկումը, որ ինչ-որ ձեր ընկերն է, չէ եվ այլ են եվ այլ։ Մի անգամ բարձրացանք ավտոբուս, լիք լեպ լեցուն լցված էր, դե այն տարիներին հատկապես տրանսպորտը, մենք էլ հեռուտը պիտի գնայինք ռայոն կարծեմ։ Սկզբում ինչ-որ մի կարճ ժամանակ մենք կանգնած մնացինք, բայց հանկարծ մաման ինչ-որ բան ասեց, խոսեց, ձայնից ճանաչեցին իսկույն, լիք
ինքներ բոլորը չէին, որ կարող էին դեմքով տեսնել ու իմանալ հետովա, ճանաչեցին ձայնից, հենց որ իմացան այդ ամբողջ ավտոբուսը, այս հենց բարձրացան, ամեն մեկ ուզմա, որ այդ տեղ ազատված տեղը, իր ազատած տեղը մաման նստի։ Դե ես Подожди. Сил моих больше нет. Не надо на нее обижаться, Вась. Замучила меня совсем. Как зовут? Малышка, чтобы ей пусто было. Ласку любит, наверное. Малышка. Видишь? Да ну ее. Молодец, Арус. Успокоила. Малышка. А ну-ка ведро принеси. Соседка. Принеси. Соседка, тебе давай ведро. Малышка. Хорошее, хорошее животное. Мурат. Давай, давай. Ласка и от животного всего добьешься. Молодец. Пожалуйста. Спасибо. Ой. Ոչ մի ամուսիններ շատ կային թատրոնում այդ ժամանակ, բայց ոչ մեկը այդքան սերտ չէր իր ընտանիքի հետ, որքան Վերջալույս Գևորգ։ Հետ կարել ուղակի Երևանով, բոլոր ներկայացումները իրար հետ դիտել, հանդիպումներ, ադրի էրեն ժամանակ, ադրի կար դերասանի տունը, միշտ եղել է մամայի հետ ենպես կապված, որ նույնիսկ ընկերուհիներիցս ինչ-որ տեղ հեռացել է, որովհետև մամաս ինձ համար ընկերուհի է եղել նաև։ Գիտեք, Վերջալույսը պայծառ անձավորություն էր, շատ, ուրախ, մի թեթև նենց մի պտի նամյոկաներ, որ արի մի հատ երկենք պարենք, ձեռաց դառնում էր հետենցը, և շատ, շատ եմ ես, շատ էի սիրում Վերջոյին, շատ։ Շատ հոգադար էր ընտանիքում որպես մայր, չտեսնված մաքրասեր տանտիկին էր և շատ էր սիրում տանը, ասենք, պատրաստել, չնայած ինքը շատ զբաղված էր։ Իսկապես արժանի, իսկապես մեծատաղանդ, իսկապես եղանակ ստեղծող, մթնոլորդ ստեղծող, վարակող դերասանուհի էր դատրոնում։ Ես երջանիկ եմ, որ շպվել եմ, նկարվել եմ, ընկերություն եմ արել Վերջոյի հետ, շատ։
ամբողջ կյանքում նվիրվել եմ իմ սիրած գործին։ Ունեցել եմ եւ հաջողություններ, եւ դառնություններ։ Եվ այսօր հետադարձ հայաց քուղելով իմ անցած ուղին, ես մտածում եմ, որ իմ հնարավորությունները լիարժեք չկարողացա օգտագործել։ Ես կարող էի շատ ավելին անել։ Սարի հովի պես, ամպերի փեշով, արծվի թևին զարնեմ ու երթան։ Չին ժախպյուրի պես դալու կանտարով, չոր տերևներդ գրկեմ ու երթան։ Ախ կյանքս թոշնեց ու ծնորքներս գնացին աշնան հավքերի նման։ Դու էլ ծաղրեցիր վարարծունքներս, սիրուս երազը ողբամ ու երթան։ Վարդի ու գարնան անուշիկ երկեր, կյանքի ափերեն գլգլան կուքան, ող բավական է, ես վաղ եմ հանգել, մնակ բարովս մրմնջան երթան։ Դելե գյամա գյամի նկա գա Yaman ekav hasa çurtso ges yaman yaman vahdele yaman ekav Çurtso ges yaman yaman